Պետրոսյան, բազմաթիվ քաղաքացիներ սպասում են Հանրապետության հրապարակում, ինչ չէ լինելու Հանրապետության հրապարակում, ինչ սպասել այնտեղ։ Սպասել ժողովրդի պահանջի բավարարմանը։ Միայն։ Էլ ավել դրանից ավելի մեծ բան էլ ինչ։ Պարոն Պետրոսյան, այսօր վաղ առավոտից ազգային անվտանգության ծառայությունը, քնչական կոմիտեն, ներքին գործերի նախարարությունը հաղորդագրություններ են տարածում զսպվածության կոչ հղելով այս շարժման մասնակիցներին գործելու միայն օրինականության դաշտում, եւ եթե լինի հակաօրինական որևէ վարքագիծ, տեղում փորձելու են պարզել նրանց եւ քրեական և օրինական դաշտում փորձելու են կարգավորել հարցերը։ Այս 6 օրերի ընթացքում արդյոք եղել է նման օրինակ միջադեպ ակցիայի մասնակիցների կողմից հակաօրինական դաշտում։ Նախ ես չեմ պատկերացնում ավելի խաղաղ, ավելի հաշտ, երդ եւ ոնց եք ուզում շարժում, քան սա է։ Ավելին ուղղակի տեսականորեն անգամ չեմ պատկերացնում։ Երկրորդը, երբ իրենք ասում են, որ մենք հենց հայտնաբերենք միանգամից օրենքի շրջանակներում կպաշտպանենք կամ գործողություն կանենք, ես առավելագույնը կարող եմ ասել շնորհակալություն, որովհետև այն մարդը, որ բռնություն գործի, սա դրան հրահրի եւ այլ, ուրեմն ինքը մեր հետ որևիցե կապ չունի, հակառակը մենք ենք իրենց խնդրում, եթե այդպիսի մարդկանց գտնեք, դուք հնարավորինս շուտ համապատասխան միջոցառումներ ձեռնարկեք, որովհետև այդ մարդը նշանակում է կապ չունի շարժման տրամաբանության հետ, շարժման ոգու հետ, շարժման բարոյական արժեքների հետ եւ ընդհանրապես այդ հաշտությանը եւ մնացած հետ ինքը կապ չունի, հետեւաբար օրինաչափ է ամեն ինչը։ Իսկ մի քանի դեպք եղել են, իհարկե եղել են սատիշներ, բայց շարքերի ներսից այնքան արագ են հեռացվել են ժողովրդի կողմից, որտեղ ժողովուրդը անգամ չի ընդունում այդպիսի վարկագիծ։ Շատ արագ հեռացվել են եւ հուսով եմ այսօր էլ այդպես կլինի։ Հենց ժողովուրդը չհեռացի, հուսով եմ իրավապահ մարմինները կօգնեն մեզ։ Տեղեկությունների տարածում թե կարծես երկու հոգու ձերբակալել են իրենց մոտ ապօրինի զենք ունենալու վերաբերյալ, դուք սրա մասին տեղեկացնում։ Առաջին անգամ եմ լսում, եթե այդպիսի բան ա եղել, ուրեմն շնորհակալություն իրենց։ Պարոն Պետրոսյան, թեև բազմաթիվ մարդիկ են միացել, հա, շարժմանը հոգևորականների եկեղեցական դասի ներկայացուցիչներ, բայց այսօր Կոտայքի թեմի առաջնորդը մեր գործընկերներից մեկի հետ զրույցում նշել է, որի համար ամենակարևորը եկեղեցու հեղինակությունն ու պատիվն է, ըստ էության չմիանալով այս շարժմանը։ Ես համաձայն եմ, որ կարևորը եկեղեցու պատիվն է, հեղինակությունը, դրա համար է տեսնում ենք այս ամեն ինչը, ես նաև ուղիղ ասոցացվում եմ եկեղեցու պատվի հետ, որովհետև հենց եկեղեցին առաջինը պատմության ողջ ընթացքում մեր ինքնության կարևոր սյուների կրողն ա եղել, պահպանողն ա եղել, եւ մինչեւ այսօր էլ այդ առաքելությունը փառքով եւ պատվով շարունակում է, հետեւաբար համաձայն եմ։ Նաև ցույց է տալիս եկեղեցին ինչ մոտեցում ունի։ Համացանցում այսպիսի մի միտք է տարածվում, որ այս պահին պետք է սահմանազատում իրականացնել եկեղեցու եւ իշխանության միջեւ, ինչ կասեք այս տարածվող տեսակետի վերաբերյալ։ Դեք այս շարժումը ամբողջությամբ սահմանները վերաստելու մասին, մեր ներքին սահմանները, մեր ներքին բաժանարարները, այս ամենը, այս գործընթացը, որ կա, հենց նաև իշխանության համար է մեկը, որովհետև երբ որ մենք գնացինք պետության կորստի, պետականության անկման, դա չի լինելու միայն ընդդիմության կամ ժողովրդի միստվար հատվածի համար, դա լինելու է բոլորի համար։ Այս շարժումը իրենց համար առաջին հերթին, այս շարժումը հաշտության մասին է, հետևաբար որևէ սահմանագից, որևէ սահմանասատում ժողովրդի միջև չի լինելու, հակառակը սև ու սպիտակը ընդհանրապես չի լինելու, մոռացեք այս ամենը, տեսեք ինչքան աշխարհի տարբեր ծայրերից հայրեն ավակված, տարբեր քաղաքական ուժերից, տարբեր անհատներ, տարբեր շահային խմբեր ներկայացնողներ, բայց տեսեք, երբևիցե տեսել եք այսքան մարդ իրար հետ այսքան հաշտ ու ամերաշ մի նպատակի շուրջ համախմբված լինեն։ Ձեր շապիկի վրա նաև տեսնում ենք, որ գրված է «Ես Գյորգին եմ», ու շապիկն եք դուք կրում։ Մեր նահատակ հերոսներից Գյորգի շապիկը, որովհետև այս ամեն ինչի մեջ նաև այս խորուրդն է, որովհետև այս տղաները զոհաբերել են իրենց ամենաթանկը, կյանքը, հանուն պետության, հանուն ինքնության, հանուն հայրենիքի, եւ այս ամեն ինչ այլևս մեր բոլորի առաքելությունն է, նաև այս տղաների երազանքը ի կատար ասել, մենք նաև իրենց պարտք ունենք տալու։